Որոշ շարժանք պետք չի ասել, որովհետև երևի դուք փոխանցենք խոսքը մայստրոին եւ Նարեկին, եւ կարծում եմ, որ շատ հարցեր դուք ունենաք ավելի շատ տալու կամ Նարեկը պատմելու։ Նարեկի ընտանիքից ընտանիքի հետ ես ուրիշը փոքրուց առանձնահատուկ ջերմ հարաբերություններ ունեմ, գիտեք իր հայրը հանրահայտ ճյուղակար Սուրեն Ախնազարյանն է, մայրը պրոֆեսոր Գարնե Ախնազարյանը, ում մոտ ես սովորել եմ, և երկու եղբայր ունի, որոնցից մեկը Տիգրան Ախնազարյանը դիրիժոր է, և ինձ եղբոր հարազատության նշանակություն ունեցող մեկն է ինձ համար։ Եվ Նարեկի հիմա ճիշտ ասած ես բավական ավելի գոյով ա, բայց ես հիշում եմ, երբ որ ինքը շատ փոքր էր ու առաջի քայլեր էր անում, թավջութակը առաջի անգամ վերցրել է ձեռքը, այդ ժամանակվանից իրեն հիշում եմ։ Եվ այսօրվա օրով ինձ համար առանձնահատուկ, ընդհանրապես ես հիմա ես Չայկովսկու ախտանակը բնականաբար շատ մեծ ախտանակ է, բայց ես չեմ ուզում միայն դա առանձնացնեմ, պետք է ասեմ, որ Նարեկը ուղղակի վերջի տարիներին բազմաթիվ առիթներով, բազմաթիվ լավ բեմերի վրա փայլում է և փայլել է, այսինքն ուղղակի վերջի վկայությունը Չայկովսկու մրցույթի փայլուն ախտանակն է, ինձ համար առանձնահատուկ մեծ ուրախությունը, որ հիմա ինքը մեր կողքն է, այստեղ է, ճիշտն ասած ասեմ, որ մենք այս տարի երկու անգամ մինչև Չայկովսկու մրցույթը փորձ ենք արել իրար հետ համերգ տալու, ժամանակի առումով չի հաջողվել, այսինքն չեմ ուզում մտածեք, որ անպայման Չայկովսկուց հետո ենք կանչել, դրանից առաջ էլ ինքը պետք է գար, որ չհարմարվեց տարբեր առիթներով, ժամանակի պատճառով ինքն է զբաղված ֆիլհարմոնիկում էր ինչ-որ ուրիշ սոլիստ և այլն, հիմա բայց շատ հիանալի ստացվեց, որ այդ մրցույթից հետո Մաստրոյն Գևգևի հետ է զվագին կարծեն և հաջորդում ես լավ Գևգևի հետ փոխվել դե գալա կարծեն Գևգևի հետ զվագեց և էլի վագելու է ես անձամբ էլ բան չունեմ ասելու շատ ուրախ եմ շատ շնորհավորում եմ ու ուզում եմ որ օրվա նյութը Նարեկն է իր հետ խոսեք ես կուզենա առաջին ասել որ շատ շնորհակալություն հրավերքի համար ու իրոք, մի քանի անգամ փորձել ենք համեր կազմակերպել, բայց ուղղակի ժամանակի առումով չստացվեց և շատ ուրախ եմ, որ հիմա վերջապես ստացվեց և մայստրոն ճիշտ ասեց, ոնց որ այնքան մեծ եղբայր ոնց որ լինի, որտեղ իրոք շատ մոտիկ, այնքան շատ մոտիկ ենք և ես շատ ուրախ եմ աշխատանքից հետո բացի գաղականցապից առաջանցելի տարել Հայաստանը։ Եվ ճիշտ օգտել է վարդը, ես շատ կուզենա այս շնորհակալություն հայտնեի պրեզիդենտին Պարսել Սարգսյանին իր շնորհակալության համար և